Իսկ արդար է, որ նախարարներին 7-ական միլիոն պարգևավճար են տալիս, իսկ թոշակները ընդամենը մինչև 10,000 դրամով են բարձրացնում։ Իհարկե ոչ։ Նախարարն ինչ կենի, որ կեշտա իրա կոտեջով կեշտա գնստի իրա կաբինետը, հետո նորից թողնի կեշտա տուն։ Դոր համար ինքը 7 միլիոն կես պարգևավճար կստանա, հա? Էդ է իր աշխատանքը։ Նախարարն որ համար է, որ ժողովուրդը լավ ապրի։ Ամբողջ կյանքումս ես կոռուպցիայի դեմ կռվել եմ, խոսել եմ, բայց հալամ սենց կոռուպցիա ես տեսած չկամ։ Էդի իրանց համար աշտար է, բայց մեզ համար չէ։ Որպես ինչ, նստեն սպտակատորի վրա, շատ կներես, ոտները չեն ուզել մի հատ ասեն կեղտոտ տեղով, լե թող երթար բանվորություն ունենան, նայենք երկու այդ 7 միլիոն փող կստանային։ Սա կյանքս աշխատել եմ, բայց այդ 7 միլիոն փողը լե ձեռքս չեմ բռնել, չգիտեմ դե ինչ ձևի այդ 7 միլիոնը։ Ամեն դեպքում ինչու են նախարարները այդքան շատ գումար տալիս այս Որտեղ բյուջեն շատ է, կուզեն յուրացնեն, այ կուրեսեն չի համար, մեշոկի մեջ նո կարտոն շատ լսո, պիտի թափի, չէ, միտեղ պիտի վերցնես օգտագործել, չէ, այդ կարտոնը։ Նույնն է փողն է, փողի պես ապրանք են, ուտելու ձևը ինձ կանկը։ Իսկ չէր կարելի, ասենք, թոշակները 10,000, չէ, մի քիչ շատ բարձրացնել։ Չէ, ինքը գիտես, դա ինձ կթվա մանիպուլյացիա է, կարող է եվանդրավիս է, գիտեք, ժողովուրդ, բյուջեն արդեն պարպ փարա չկա, այդ թոշակները չի էլ անել։ Սպասեք, մեկ էլ ընտրություններ։ Հա, դե 10,000 դրամը թոշակառուն ոնց խարջի, չգիտի երևի, իրա ասելով։ Բայց մեր ժողովուրդը հիմար չի, խելոմ ժողովուրդ է։ Ամեն դեպքում այդ 7 միլիոնը ո՞ւր կարելի էր ուղղել, որտեղ կարելի էր Անապահով ընտանիքներին։ Թոշակառուներին էլ չեմ ասում։ Չէ, արդար չի։ Նախարարները պիտի բարձր ստանան, բնական է, բայց նաև լինի բաժանարարը, որը հավասարեցնի գոնե ինչ որ տեղ։ Բնականաբար չէ։ Ինչու, ինչ պիտի աներ այդ 7 միլիոնը։ Այդ 7 միլիոնը թող կրճատեր, դուր կեսը թոշակառուներին թող տար։ Չէ, թոշակառուն սաղ կյանքը աշխատել է։ Հիմա ինքը պիտի վայելի այդ, բայց ոնց չկա, ուր ես վայելե, սոված ծառավ ցելոֆանից տովրակ ու շիշ հավաք է ծախեր ապրի, հա։ Սիրուն է, սիրուն չէ։ Ոչ իհարկե։ Ձրիակերները միշտ է բարձր են պարգևատրվում։ Լրի։ Ամեն դեպքում ես ոչ մի արդարություն չեմ տեսնում, եթե ինչ որ վերաբերվում է պատերազմին, անհայտ բացակայողներին, այդքան 5000 զոհերին, 10,000 անվադողերին նստած մարդկանց որ չի հետաքրքրվում, մեզանով անդադ չի հետաքրքրվում, մեր ցավով ընդհանրապես ինչ սպասես, արդարություն ես չեմ տեսնում։ Ես դրա համար էլ քաղաքական ուժի ոչ մի բանին էլ չեմ մասնակցում, այսինքն մարդ պետք է սիրտ ունենա։ Դե ասված դա կարծիքները հաշվի առնում, բայց մեծամասամբ կարծիքները օգուտ չի տալիս իշխանությունը, այնպիսի բան է, որ ինքը հիմնականում իր ուզածը անում է, էլի։ Արդար չէ, բայց ով քեզի կհարցնե։ Ով կհարցնե ժողովրդի կարծիքը, ում է պետք ժողովրդի կարծիքը, հետ հետաքրքիր չէ հեչ մեկին։ Թոշակները 10,000 դրամ կավելցնե, 100,000 կթանկացնե։ Արի ապրի։ Մեկը ես թոշակառու եմ։ Կառնեմ 36,000, կեղնի 46,000։